StarNews-ը առանձնացրել և ներկայացնում է շոուբիզնեսյան օրվա ամենահետաքրքիր և ուշագրավ իրադարձությունները։ Մոդել Լուսինե Թովմասյանի ամուսինը Արթուր Հովանիսյանը այսօր նշում է ծննդյան տարեդարձը։ Օրվա արթիվ Լուսինեն Instagram-յան իր էջում ամուսնու հետ համատեղ լուսանկարներ էր հրապարակել, որոնցից գրել էր. «Դու իմ ճակատագիրն ես, երկար սպասված ու շատ սիրելի. Ուզում եմ, որ քո կյանքում միայն հաճելի պահեր լինեն. Դու ամենալավ հայրն ես, ամենալավ ամուսինը և ուղղակի հիանալի մարդ. Միշտ մնա այդպես լավատես ու համառ. Շնորհավոր ծնունդդ, իմ սեր», գրել էր Լուսինեն։ Մոդելը նաև հոլովակեր հրապարակել և ցույց տվել, թե ինչպես են որդու Ալեքի հետ միասին անակնկալ կերպով շնորհավորում ամուսնուն։ Նշենք, որ ավելի վաղ Լուսինեն և Արթուրը Հունգարիայում նշում էին իրենց ամուսնության տասնամյակը։ Պապա, ջանա, ուր ես? Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, dear papa. Ուրա papa. Այսօր հուլիսի 7-ին իր ծննդյան տարեդարձն է նշում նաև երգչուհի Տաթև Ասատրյանը։ Օրվա արթիվ երգչուհու ընտրյալը պրոդյուսեր Նարեկ Ստամբոլցյանը Տաթևի հետ համատեղ լուսանկար է հրապարակել, որին կից գրել է. 8 տարի միասին, ծնունդդ շնորհավոր Տաթևս, ինքը երգչուհին օրվա արթիվ հրապարակել էր իր մանկության տարիների լուսանկարներից մեկը։ Նշենք, որ Նարեկի և Տաթևի հարաբերությունների մասին հայտնել էր երգիչ Ռազմիկամյանը իր հարցազրույցի ընթացքում։ Արկադի Դումիկյանը և կինը Սվետլանան էլ այսօր նշում են իրենց ամուսնության 11-ամյակը։ Այս մասին հայտնել է երգչի կինը, ով ամուսնու հետ համատեղ լուսանկար է հրապարակել, որին կից գրել է. 11 տարի պաշտոնապես ամուսիններ, 16 տարի միասին, շնորհավոր մեր ամուսնության 11-ամյակը, սիրելիս։ StarNews-ն արդեն հայտնել էր, որ դերասանուհի Տաթևի Կադումյանը մայրիկի հետ հանգիստ է վայելում Իսպանիայում Կանարյան կղզիներում։ Դերասանուհին արդեն ցույց էր տվել թռիչքային ու հետև հյուրանոցի իրենց համարը։ Այսօր էլ Տաթևի կնոր լուսանկարներ է հրապարակել հանգստից, որոնցից գրել է. «Կյանքը շատ տարբեր է ափին, այն գեղեցիկ է, բայց մի այլ ձևով. Օվկիանոսը կախարդական հմայք ունի, կախարդական, առեղծվածային, վայրի և ազատ. Երբ ես որոշում եմ լսել իմ սրտին, այն բերում է ինձ ափ, օվկիանոս», գրել էր դերասանուհին։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած դերասանուհի երգչուհի Քրիստինա Եղոյանը հաճախ է հետևորդների հետ կիսվում դուստրերի, Լեայի և Լյուսիի լուսանկարներով և հոլովակներով, ինչպես նաև ցույց է տալիս նրանց հետ անցկացրած ժամանակը։ Այս անգամ ևս Քրիստինան դուստրերի մասնակցությամբ լուսանկարներ է հրապարակել, որոնցից գրել է. «Իրական երջանկություն»։ StarNews-ը արդեն հայտնել էր, որ երգիչ Էրիկ Կարապետյանը և կինը Սվետլանա Իշխանյանը այսօրերին իրենց հանգիստ են վայելում Իտալիայում։ Նրանք արդեն հասցրել են լինել Իտալիայի մի շարք քաղաքներում, սկզբում Միլանում, ապա Նապոլիում, իսկ այժմ նրանք գտնվում են Կապրիում։ Ինչպես կարելի է հասկանալ հրապարակված կադրերից, զույգը վայելում է Իտալիան իր ողջ գեղեցկությամբ։ Էրիկը և Սվետլանան այցելել են Իտալիայի պատմամշակութային ամենագեղեցիկ վայրերը, ինչպես նաև իրենց հանգիստ են վայելել ծովափին։ Չնայած նրան, որ Էրիկի անձի շուրջ հանրային հետաքրքրությունը միշտ շատ մեծ է եղել և այդ հետաքրքրությունն առավել մեծացել է նրա ամուսնությունից հետո, այնուամենայնիվ երգիչը հաճախ հանդես չի գալիս հարցազրույցներով, այլ ցանկանում է, որ ուշադրության կենտրոնում լինեն իր ստեղծագործությունները և կատարած աշխատանքը։ Այնուամենայնիվ, իր վերջին հարցազրույցներից մեկում Էրիկը մի շարք բացահայտումներ էր արել կապված թե անձնական, թե ստեղծագործական կյանքի հետ։ Հարցին, թե արդյոք Էրիկը խանդոտ է, նա պատասխանել էր. «Երբ որ մարդուն սկսում ես վստահել, ամեն ինչ իր տեղն է ընկնում. Ամենակարևորը, երբ որ վստահությունը կա, խանդը երկրորդ պլան է մղվում, բայց երբեմն խանդել է պետք», ասել էր Էրիկը։ Խոսելով ընտանիքի մասին, երգիչը նշել էր, որ չնայած նրան, որ ապրել են Թբիլիսիում, ինքը ունեցել է շատ նորմալ հայկական ընտանիք, իսկ անձնական կյանքի մասին խոսելիս Էրիկն ասել էր.
Ես կարծում եմ, որ գոյություն ունի տուն, տան պատեր եւ այն ինչ որ տեղի է ունենում տան պատերի ներսում, պետք է մնա տան պատերի ներսում։ Ինձ պետք է սիրեն իմ երկի համար եւ իմ երկը պետք է հետաքրքրի հանդիսատեսին։ Էրիկա այսօր կայացած եւ Հայաստանի ամենապահանջված երկիչներից է, բայց այդ ճանապարհը բավականին բարդ է եղել նրա համար։ Էրիկը նշել էր, որ երբ ընդունվել է կոնսերվատորիա, անգամ աշխատանք չի ունեցել եւ Թբիլիսիից Երևան գալով նոր կյանք է սկսել։ Երկիչն անկեղծ խոստովանել էր, որ այդ ընթացքում ապրել է բարեկամներից մեկի հին տանը, որտեղ անգամ նորմալ ջեռություն չի եղել։ Էրիկն ասում էր, որ այդ ժամանակ ծնողներն իրեն $100 էին ուղարկում, որպեսզի ինքը Երևանում մեկ ամիս գոյատևեր։ Եղել է, որ եկել եմ տուն, այդ օրը հաց չի եղել ուտելու, մամայի ուղարկած տխեմալին մի կերպ մատով կերել եմ, որ քնեմ, խոստովանել էր երկիչն ու նշել, որ այդ ամենն իրեն կոփել է։ Նա նաև նշել էր, որ այդ ընթացքում իրեն առաջարկել են անգամ գիշերային ակումբում երգել, բայց ինքը չի համաձայնել, որպեսզի ապացուցի, թե ծնողներն իրեն ինչի համար են Հայաստան ուղարկել։ Էրիկը նաև ասել էր, որ իր հայրը երաժիշտ է եղել ու ինքը մանկուց արսանիքներին շաբաշով երգել է, բայց հոր երազանքն է եղել, որ ինքը կտրվի այդ ամենից և բեմ բարձրանա։ Երկիչը վերհիշել էր, որ 2002-2003 թվականներին իրեն հրավիրել էին Հանրապետության հրապարակումի ելույթ ունենալու, և ինքը Թբիլիսիից ոգևորված եկել էր և մի կերպ հասել Հայաստան համերգին մասնակցելու, սակայն հենց համերգի օրը կազմակերպիչը հայտնել էր, որ իր անունը հեռացրել են ցուցակից և ինքը վերադարձել է Վրաստան։ Ինձ համար այն ժամանակ հրապարակում ելույթ ունենալը 1000 հատ եվրատեսիլ արժեր, ինչքան վատ էր, որ ուզում էի այստեղ երգել ու չստացվեց, նշել էր Էրիկը։ Vai facchinello, vai! Facchinello! Beh! Aspetta, mo!
Համացանցում տարածվել է մի տեսանյութ, որտեղ երևում է, թե ինչպես է բռնցքամարտիկ Արթուր Աբրահամը, ով այս ընթացքում ընտանիքի հետ միասին գտնվում է Հայաստանում, հյուսիսային պողոտայում հայ հոյումի երիտասարդի։ Տեսանյութը մի շարք բացասական մեկնաբանությունների տեղիք է տվել։ Համացանցի օգտատերերը հիմնականում մեղադրում են Արթուր Աբրահամին, եւ չնայած նրան, որ Արթուր Աբրահամը իսկապես վիրավորում է երիտասարդին, հարկ է նշել նաեւ, որ տվյալ երիտասարդի կողմից սադրանք է նկատվում Արթուր Աբրահամի նկատմամբ։ Մենք ասել ենք՝ «Թու, հա՞, դու սուկա ես, դու ամենուրի մեր խանգարում ես»։ Իարա։ Էսե Աբրահամ Դայ քունչա հայրը։ Էս ինչա։ Ինչ։ Թերկելա, այն օրը թերկելա իմ դեմքի։ Էս անշնորհ եղավ։ Ամալիա Հովանիսյանի Look and Face նախագծի հերթական հյուրներ դարձել երիտասարդ դերասանուհի Լիլիթ Սարգսյանը, ով հայտնի դարձավ մի շարք հեռուստասերիալներում, հիմնականում բացասական դերեր կերտելով։ Այժմ Լիլիթը նկարահանվում է Ելենա Արշակյանի «Սև արկղ» հեռուստասերիալում։ Ստրույցի ընթացքում Լիլիթն անդրադարձել էր մի շարք թեմաների, անձնականից մինչև մասնագիտական, խոսելով նաև կյանքի դժվար փուլերի մասին։ StarNews-ը հետևել է ստրույցին և առանձնացրել ամենահետաքրքիր մանրամասները։ Անդրադառնալով «Սև արկղ» հեռուստասերիալում իր կերտած կերպարին, Լիլիթը նշել էր, որ շատ ուրախ է, որ դրական արձագանքներ է ստանում կերպարի վերաբերյալ։ «Շատ հետաքրքիր է կերտել կերպար, որը ոչ միայն արտաքնապես, այլև ներքին ինչ-որ հատկություններով տարբերվում է քեզնից. Ինքը ավելի համարձակ կերպար է. Լիլիթն իրական կյանքում այդպիսին չէ. Սուտը ավելի երկար ժամանակ է կարողանում թաքցնել. Լիլիթն այդպիսին չէ. Այսինքն 5 րոպե հետո ամեն ինչ բացահայտվում է և արարքներից, և աչքերից, և խոսքից», նշել էր Լիլիթը։ Դերասանուհին շեշտել էր նաև, որ իր համար կարևոր են կարծիքները, ինքը միշտ ուշադրություն է դարձնում առողջ քննադատությանը և փորձում է իր խաղի մեջ ինչ-որ բաներ շտկել, իսկ ոչ առողջ քննադատություններին ուշադրություն չի դարձնում։ «Ինձ վրա ազդում է այն դեպքում, երբ անձնական վիրավորանք կա, երբ քեզ ընկալում են որպես անձ, այլ ոչ թե կերպար, և քննադատում են ոչ թե կերպարին, այլ հենց Լիլիթին. Ինձ նեղում է, երբ կպնում են այս մարդուն, ում չեն ճանաչում. Այն ժամանակ ավելի շատ էր ազդում, քան հիմա. Կոմենտներ են գրում և բարոյականության հետ կապված, և ամեն ինչ չափազանցրածին հասցրած մեկնաբանություններից երբեմն նեղվում եմ հոգուս խորքում»։ Դերասանուհու խոսքով իր հասցեին գրված բացասական մեկնաբանությունների հիմնական պատճառն այն է, որ ինքը առավել հաճախ կերտել է բացասական դերեր և մարդկանց մոտ իրականությունը մի փոքր խառնվել է։ Լիլիթը նաև նշել էր, որ մարդկանց անտակտությունը, չմտածված խոսքը վիրավորում են իր բարոյականությունը։ Դերասանուհին ասել էր, որ մարդիկ տեղյակ չեն իր պահվածքից և ապրելակերպից, բայց բացասական մեկնաբանություններ են գրում իր բարոյականության մասին, պիտակավորում են առանց հասկանալու։ Դերասանուհին խոսել էր նաև իր համարձակության մասին, ասելով, որ ինքը իր չափով համարձակ է։ «Կան համարձակ հագուստներ, որ չեմ գրի, մազի գույն սանրվածք կա, որ երբեք չեմ անի, արտաքին փոփոխություններից բավականին վախենում եմ», ընդգծել էր Լիլիթը։ Դերասանուհին ասել էր նաև, որ բավականին ծանր է տարել հորեղբոր մահը, ով զոհվել է պատերազմի ընթացքում։ «Հորեղբայրս մահացավ պատերազմի ժամանակ, դա ինձ համար անբացատրելի էր, չէի հասկանում ինչ է կատարվում, չէի կարողանում աշխատանքի գնալ, բայց այդ ընթացքում նկարահանումներ ունեի, ես չէի կարողանում տան անդամների հետ շփվել այդ ընթացքում»։ Չնայած այս ամենին, Լիլիթը նշել էր, որ հիմնականում փորձում է էմոցիաները իր ներսում պահել, մարդկանց նեղություն չտալու համար, քանի որ ըստ իրեն մարդկանց այդքան էլ չի հետաքրքրում, թե ինչ է կատարվում իր ներսում։ Խոսելով հարազատ մարդկանց աջակցության մասին, դերասանուհին ասել էր, որ իր ամենամտերիմ մարդիկ մայրն ու երկու ընկերուհիներն են։ «Միշտ նախանձել եմ այն աղջիկներին, որ ասում են, ես մամայիս հետ եմ կիսվում, իմ ու մամայիս մոտ փուլերով է եղել, վեճեր, կռիվներ, իրար չհասկանալ, բախումները կարծում եմ շատ նորմալ է մինչև իմ հասունության մակարդակի գալը. Ես եկա գիտակցական այն մակարդակին, որ հասկացա, մայրն է միշտ կողքիդ ամեն դեպքում, անշահախնդիր, միշտ պատրաստ օգնելու դժվար պահերին. Իրականում երբեք դաս չեմ քաղում իմ սխալներից, էլի սխալ եմ անում, էլի պատասխան եմ տալիս ու գնում եմ մամայի մոտ լացում եմ դրա համար», անկեղծացել էր դերասանուհին։
Որպես ծնողների հետ բախումների հիմնական պատճառ Լիլիթը նշել էր, որ ինստիտուտային տարիներին, երբ արդեն սկսել է 8-ից 8 տուն վերադառնալ, սկսել են բախումները։ Չնայած որ այս դերասանուհու մանկության տարիներին իր մեջ եղել է վաղ ծնողների արձագանքից։ Պապան ավելի հասկանում է ինձ, մաման չէ։ Մաման միշտ փորձում է խրատ տալ, խորուրդ տալ, ասի, որ էս սենց պետք է անել, բայց պապան պետքա բառը չի օգտագործում։ Դրա համար պապայի հետ մի քիչ ավելի հարթ հարաբերություններ են, քան մամայի։ Պապայի հետ ավելի բաց, քան մամայի հետ չի լինում։ Պապայի հետ ավելի կոռեկտ անկեղծություն է, նշել է Լիլիթը։ Սրույցի ընթացքում դերասանուհին նաև խոստովանել էր, որ սիրելի ունի, ում հետ է արդեն 8.5 ամիս։ Դերասանուհին նշել էր, որ իրենց միջև տարիքային տարբերությունը 5 տարի է, սիրելին ոլորտից է, բայց աշխատում է տեսախցիկների հակառակ կողմում։ Խոսելով տարիքային տարբերության մասին Լիլիթն ասել էր. Են ինչ ես պետք է ապրեի 22-ում, ապրել եմ 18-ում, իմ մոտ մի քիչ շատ խախտված ամեն ինչ եղել։ Դրա համար մենք հիմա իրար հետ շատ ավելի ներդաշնակ ենք, մեզ իրար հետ հանգիստ է, բախումներ չենք ունենում այդ առումով, ավելի ներդաշնակ ենք, հասկանում ենք իրար, քննարկում ենք ամեն ինչ։ Լիլիթը նշել է նաև, որ ընտրյալը երկար տարիներ Հայաստանում չի ապրել, սակայն հետևել է իրեն Instagram-յան հարթակում, իրենք ունեցել են ընդհանուր ընկերներ, որոնց միջոցով էլ ծանոթացել են։ Լիլիթը նաև խոստովանել էր, որ իրենք պլաններ ունեն ընտանիք կազմելու, սակայն դեռևս շատ չեն մտածում այդ ուղղությամբ։ Ըստ դերասանուհու, ելնելով իր ընտրած ոլորտից, իր կյանքում հասունությունը շուտ է եկել, քանի որ այս ոլորտում պետք է առավել զգոն լինել և հասկանալ, թե ինչ միտք ունի դիմացինը իր հետ կապված։ Մարդիկ ինձ շատ ուժեղ դասեր տվեցին, որ պետք չէր 20-ում ապրեի, խոստովանել էր Լիլիթը։ Իրոք պահ կար, որ երկու ճանապարհ կար իմ համար, կամ գնում էի այնպիսի ճանապարհով, որ ընդհանրապես նորմալ աղջկան վայել ճանապարհ չէր, և կար ճանապարհ, որով ես քայլեցի։ Իմ կյանքում հայտնվեցին մարդիկ, ովքեր շատ լավն էին, ժպտերես էին, ընկերասեր էին երևի, բայց ճիշտ ժամանակին ճիշտ մարդկանց բաց թողեցի։ Թեմային անդրադառնալով հաղորդավարուհին նկատել էր, որ գեղեցիկ աղջիկների համար հեշտ է խապվել հատկապես ոլորտում, և որ Լիլիթի խոսքը հենց այս մասին է։ Խոսելով սխալ ճանապարհի մասին, դերասանուհին ասել էր. Դա այն էր, որ ամուսնության մասին խոսակցությունների սպարտ չէր կարող գնալ, պետք է փոխեիր քո պարտնյորները և զուգընկերները մի 100 անգամ։ Ես ուղակի որոշեցի, որ ես չեմ ուզում այդպիսի մարդ լինել։ Իմ կողքին կային մարդիկ, ովքեր այդպիսի կյանք ունեին ու բծավոր անուններ։ Ես ուղակի ճիշտ ժամանակին մաքրեցի այդ մարդկանց, որ իմ անվան վրա բիծ չմնա, որովհետև դա ինձ պետք չէր։ Դերասանուհու խոսքով իրեն այդ ճանապարից հետ են բերել իր ընկերները և իր գիտակցական մակարդակը։ Եվ ծնողների զդեսյարակությունն է այստեղ դեր խաղացել և այն մարդկանց, ովքեր ինձ ընդունել են որպես ընկեր ու պահել են այդ կոչումը մաքուր, և այն կյանքի փորձը, որը ես ունեցել եմ։ Ես սկսեցի գայթակղությունների չտրվել, իմ կյանքում էլ են եղել առաջարկներ, որոնք լուրջ թվերի հետ են կապված եղել, բայց դե հասկանում ենք, որ միշտ չէ, որ խոսքը գործի մասին է։ Լիլիթը նաև նշել էր, որ հայտնիությունը իր կյանք որոշակի սահմանափակումներ է մտցրել։ Չդադարում ես փնտրելուց։